մեր երկրի տարածքը 240 կիլոմետր Ադրբեջանի կողմից օկուպացված է։ Ինչ է անում ազգային անվտանգության տարածքում մեր հայրի օկուպացված հատվածը վերականգնելու, մեր հայրենիքը մեզ վերադարձնելու մասով։ Հայերը ալոմե, դուք գիտեք, որ գործընթաց է տեղի ունենում սահմանազատման, վերջերս ստորագրվեց սահմանազատման վերաբերյալ հանձնաժողովների նախագահների կողմից։ Վավերացվեց Հայաստանի ազգային ժողովի նախագահի կողմից, իսկ Ադրբեջանում Ադրբեջանի հանրապետության նախագահի կողմից։ Եվ այդ գործընթացը կարծում եմ լինելու է շարունակական, որի արդյունքում վերականգնվի Հայաստանի ինքնիշխան տարածքը։ Դուրս կգան։